ոստիկանի նկատմամբ նմանօրինակ դրսևորումը կամ ձևակերպումը, որ ասել եմ մուսր հենց ձեզ նկատի ունեի, որքանով է պատգամավորին հարիր կամ ինչու է այդ ձևակերպումն արեցիք։ Տեսեք, չգիտեմ, իսկ հիմա դուք ինչ որ կտոր եք տեսել, ենթադրում եմ ամբողջ դատավարությունը չեք տեսել։ Դատարանում մենք քննարկում ենք դեպքի փաստական հանգամանքները, թե ինչ է տեղի ունեցել, ինչի է տեղի ունեցել, ով ինչ է ասել, ով ինչպես է արձագանքել, այսինքն այդ արտահայտությունը օբյեկտիվ իրականության մեջ եղել է։ Ես մեքենայի մեջ նման հայտարարություն արել եմ եւ հենց դա էր քննարկման առարկան, որովհետեւ կոնկրետ այդ ոստիկանը, որը մեքենայի վարորդն էր, երբ որ ինձ նստացնում են մեքենա, այսպես մեջքի վրա, ոտքերից բռնած նստացնում են մեքենա, ինքը վարորդն ով պտտվում է ու սկսում է ինձ հարվածել։ Չեմ հասկանում ինչի համար, պատկերացնում եք, մտցնում են մեքենա, այդ տղան, պտտվում է, այսինքն պատկերացրու գլուխդ այսպես հետև մտցնում են մեքենա, ու սենց զգում ես մեկը պտտվել, սկսում է ոչ մի բառ, ոչ մի խոսակցություն, պատկերացնում եք իմ զարմանքը։ Իր հետ ոչ մի բառ չեմ խոսացել, չէի հասցնի նույնիսկ խոսել, ու ըստ երևույթի ամեն ինչ սկսել է իմ դեպքի մասով այդ տղայից, որովհետև իմ զայրույթը հետո մեքենայի մեջ երբ որ կադրերը կա, երբ որ ես այդ բառը օգտագործում եմ, ուղղված է եղել այդ տղայի գործողություններին, որովհետև այդ պահին, չգիտեմ, այդ վիճակում երևի թե ինչ որ վիրավորելու, իմ այս զայրույթը ցույց տալու ամենից հարմար բառը դա եմ գտել։ Հիմա չգիտեմ ինչքանով է դա ճիշտ, ինչքանով է սխալ, բայց ամեն դեպքում ոստիկանը, երբ որ մտցնում են մեքենա, վարորդը պտտում սկսում է հարվածել, համաձայն եք այդքան էլ հաճելի բան չի, լավ բան չի։ Ճիշտ է, այդ պահին ուզում եմ ես բարձրաբանել, որ այս կոնտեքստում է եղել ու ես նաև ինչի եմ սա ուզեցել, թույլ տվեք ասեմ, ինչը վերջ պարզ լինի, ինչի եմ սա ուզեցել նաև դատարանում պարզ լինի, որ տպավորություն չլինի, որ ես բոլոր ոստիկաններին, երբ որ մեքենայի մեջ ասել եմ, նկատի ունեցել բոլորին։ Ես նկատի ունեցել կոնկրետ ոստիկանի, կոնկրետ իր գործողությունների պատճառով։ Պարոն Քոչարյան, տեսեք, գուցե այդ պահին հարվածներ է հասցրել, ինչպես դուք եք ասում, հանկարծակի եւ զայրույթի պահին։ Գուցե չէ, եղել է, այդպես է եղել։ Եվ զայրույթի պահին ցանկացած մեկն էլ կարող է տարբեր կերպ ավելի կոշտ արձագանքել, բայց այդ դատարանի տեսարանը, ցուցադրաբար եւս մեկ անգամ նրան ասել եւ հանրայնացրել, որ հենց կոնկրետ քեզ եմ ասել, հարցը վերջացնեմ, էլի։ Կոնկրետ ասել, որ քեզ եմ ասել մուսր եւ դնել կոլաժում ձեզ եւ իրեն, արդյոք հրապարակավ այդ ծառայողին նվաստացնելու միտում չէր դա։ Չգիտեմ, ինձ թվում է, գիտեք, այս հարցը բարձրացնելուց նախ դուք պետք է գնահատական տակ ոստիկանի գործողություններին, հետո նոր իմ զայրույթի ընթացքում ասվածին։ Նախ կոլաժում ես չեմ դրել, իմեջում ես դա ինքս չեմ տարածել, եկեք սա իմ վրա մի ուղեք։ Հետո իմիջիալոց նաև, հետո երբ որ դատախազը փորձեց առարկել սրա հետ կապված, դատավորը խնդիր չտեսավ։ Դատավորը նույնիսկ ինքը կրկնեց այդ բառը, ասաց այստեղ ուղղակի փաստական հանգամանքներն ա ուսումնասիրվում եւ պաշտպանյա մեղադրյալը, այսինքն ես բացատրություն եմ տալիս այդ գործողություններին։ Հայր ջան, սա չգիտեմ, պարզա։ Պարոն Քոչարյան, դուք ինչպես եք գնահատում արժեի աշխատանքները, արդեն 4-րդ օրն է, որևէ բովանդակային քննարկում ստես ունեցել եք։ Իշխանությունները ասում են պետք է կառուցողական դաշտում աշխատենք, կառուցողական են իշխանությունները։ Եվ ամբողջ այս խոսույթը կարծես թե նվիրվում է Ռոբերտ Քոչարյանին եւ կառավարման տարիներին։ Չեմ կարծում որ կառուցողական եմ, հիմնականում գիտեք, այս ելույթները, պատգամավորները բոլորը իրենք էլ օգտագործում են ոչ միայն կոնկրետ թեմայից խոսելու, այլ ընդհանուր տարբեր բաներից ու նորից հետ են գնում նույն վիճակը, երբ որ չի լինում կոնկրետ հարցերին, հարցադրումներին պատասխան, գնում են, չգիտեմ, 30 տարի հետ, 20 տարի հետ, 10 տարի հետ ու փորձում են ինչ որ տեղերում ճիշտ ինչ-որ բաներ մեջ բերելով, շատ դեպքերում նաև սուտ կամ կիսաճշմարտություններով այդ ձևով են փորձում հակազդել այսօրվա արդիական ինչ-որ տրվող հարցերին, այնպես որ ոչ կառուցողական չի իրենց ոչնա այս ամեն ինչը հետ բերել, թեմաները նույն 8 տարի է իշխանության, իսկապես 8 տարի է իշխանության, գրեթե երևի նույն չափ կամ միգուցե ավել, քան Լևոն Տեր-Պետրոսյանն ա եղել իշխանության։ Իսկապես երեք դրա համար է ասում, մեկ տպավորություն պիտի պատտվեմ տեսնեմ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր նստած է, այս կողմը իշխանությունն է, իրանք ընդդիմությունն են, որովհետև խոսույթը ընդդիմադիրի խոսույթ է, ուզում ես այ մարդ, այսքան բանով մեղադրում ես, 8 տարի է իշխանության ես, կամ ապացուցի կամ ներողություն խնդրի, որ տարածել ես, կամ ասա այսքան մասով ճիշտ էր, այսքան մասով սխալ էր, հակառակ դեպքում չի իհարկե կառուցողական չի,
բայց երևի թե իրենք ունեն ինչ որ հաշվարկ, որ այս աշխատելավոճը, այս անընդհատ այս բանի մեջ պահելը իրանց ընտրողներին միգուցե կարծում են, որ սա է, պետք դրա համար են դա անում։ Պարոն Քոչարյան, հիմա կներես Ծառուկյանի բիզնեսների շուրջ տեսնում ենք ինչ է կատարում, քանի որ Նիկոլ Փաշինյանի այդ քարոզարշավի ժամանակ նաև հնչում էր ձեր հոր անունը, ինչ է կարծում նաև ձեր բիզնեսներին, ձեր ունեցվածքի նույն ճակատագրին կարժանանա թե ոչ եւ ինչ է կանելու այդ։ Տեսեք, մեր ունեցվածքի հետ կապված նարեկ, թե դուք, թե շատ լրագրողներ, թե գրեթե բոլոր պատգամավորները միշտ այսպես սա պահում են բանի թեմա, հա, առանցքային թեմա։ Մենք այնինչ ունենք օրինական ճանապարհով, ես ասել եմ եւ ամբիոնից, եւ հիմա եմ հայտարարում, եւ ամեն ինչը հիմա դատական process է գնում, այս ամեն ինչը ցույց տալու ենք բնականաբար։ Ոչինչից չենք հրաժարվել, այնինչ կա մեր անունով գրանցված, ոչ մի քողարկված ոչինչ չկա եւ նորից կրկնեմ, եթե խնդիր լիներ ու նպատակ լիներ ունեցվածք պահելու, իսկապես այս ամբողջ պատմությունների մեջ չէինք մտնելու, կարող ենք վաճառել, հանգիստ թողնել գնալ, այսինքն եթե գերնպատակը լիներ ինչ որ ունեցվածք պահել։ Մենք այս պայքարի մեջ լինելով նաև գիտակցել ենք, որ մեր դիմաց ոչ թե օրենքնագործում, այլ մի մարդու ցանկություն SMS-ներով դատավորներ նշանակել, ազատ մի խոսքով գիտեք նոր բան չասել։ Մեր ակնամեկ ու տեսնեք, որ Toyota-ի մոտ Երևանի քաղաքապետարանի դրոշնաբարթն կամ Նայիրի ինշուրսի մոտ ինչ է կանել։ Որ համբերես կասեմ։ Ուզում եմ ասեմ, մենք այս պայքարի մեջ մտնելով հասկանում ենք, որ ձեր ասած այնինչ դուք ասում եք, այնինչ այն լկտիությունը իսկապես էս բառը թույլ կտամ ինձ օգտագործել, տեղի է ունենում Գագիկ Ծառուկյանի հետ կապված, մենք շատ լավ հասկանում ենք, որ սա բոլորի հետ կարող է լինի, առավել եւս մեր հետ։ Բայց այս պայքարը ունեցվածքի մասին չի, այս պայքարը ինչ որ բան, ինչ որ ավել ունենալու մասին չի, այլ ավելի խորը գաղափարական պայքար է գնում ու այո, գիտակցում ենք, որ այս ամեն ինչը կարող է լինել, ի վերջո շատ ենք տեսել ապօրինություններ, թե կալանքի տեսքով, թե մնացած նաև էս պատրաստ ենք, իհարկե պատրաստ ենք 18 թվից հետո մեր կյանք շատ ուրիշ ռեժիմի մեջ է ընթանում, շատ բաների մասին, որում մենք չենք բարձրաձայնում, չենք խոսում, շատ նաև էմոցիոնալ բաղադրիչ է, ընտանիքի երեխաների, գիտեք, այս ամեն ինչը մենք այսպես չենք սրտաճմլիկ ներկայացնում, բայց շատ հսկա ճնշում կա, իհարկե, այսօր ընդդիմադիր լինելը, առավել եւս ընդդիմադիր падգամավոր լինելը ինչ որ արտոնություն չի, ինչ որ հաճույք չի, ինչ որ սա այն ժամանակները չի, որ ընդդիմություն իշխանություն մի տեսակ միշտ այս սրությունը չկար երբեք ու այս կարգի հարցակումը, այս կարգի ապօրինությունները տակ ես մտնում, երբ որ դու այս իրավիճակում ես, բարձրաձայնում ես խոսում ես։